Իսկ կոնկրետ ինձ հետ կապված իմ մասով չունեմ այդ մտավախությունը, այդ մտահոգությունը չունեմ, քանի որ ես ոչ նախկինում քաղաքապետ եմ եղել, ոչ մարզպետ եմ եղել, ոչ Ալանի հետ կապ ունեմ, ոչ Թալանի հետ կապ ունեմ, ոչ ապօրինի գործունեություն ունեմ, ոչ մի ձև ինձ չի վերաբերվում այդ ամեն ինչը։ Իսկ եթե ինչ-որ մի բան օդից այսքան տարի, 7 տարվա մեջ իմ անձի հետ կապված ոչ մի բան չի եղել, հիմա հանկարծ այսօր պիտի պարզվի, որ ինձ հետ կապված խնդիր կա, այդ էլ արդեն գյումրեցիների աչքի առաջ է լինելու, բոլորը տեսնելու են, բոլորը հասկանալու են, որ կոնկրետ այս ամեն ինչը պայմանավորված էր հստակ ընտրություններով։ Իմ առաջ ոչ մի բան չի եղել, որ ինչ-որ բան եղել է, սառեցվել է, դադարեցվել է, պայվել է, այսօր իմ դեմ օգտագործվելու է։ Չի եղել, չկա, գոյություն չունի, ոչ մի բան այդ կարգի բաներ գոյություն չունի, ի տարբերություն շատերի, եւ այս պարագայում այդ մասով իմ պահով անհանգստություն չունեմ, բայց ընդհանուր պրոցեսների հետ կապված շատ լուրջ մտահոգվածություն կա։